Եթե նայես, կսկսես քնել արդեն 10-րդ օրից։ Ինչպես սկսեցի չվախենալ գիշերներից, երբ գիտեի, որ պառկելուն հաջորդելու էր ոչ թե ամուր քունը, այլ ժամերով ժամացույցի տկտկոցը լսելը։ Վաղվա կարևոր գործերը նորից ձախողվելու էին, որովհետև անքուն գիշերից հետո ուղեղս չէր աշխատելու։ Պանիկաս միայն մեծանում էր, քանի որ արդեն լուսանում էր, իսկ ես դեռ աչք չէի փակել։ Նման վիճակները ստիպում էին փորձել ամեն ինչ, բայց ոչ մուխամոր։ Ես մտածում էի, ավելի լավ է ծանրացած գլխով լինել, քան փորձել։ Կարմիր մուխամորի մասին միայն բացասական կարծիքների էի հանդիպում։ Սակայն գիտական հետազոտությունները կարդալուց հետո սկսեցի չորացրած վիճակում նրա միկրոդոզաները օգտագործել, քունս սկսեց վերականգնվել արդեն 10-րդ օրից։ Միկրոդոզաներով մուխամորի երեքամսյա կուրսը ինձ մոռացնել տվեց այն ամենը, ինչ նկարագրեցի։ Միկրոդոզան ոչ մի կախվածություն չառաջացրեց, հակառակը, օգնեց ազատվել կախվածություններից, որոնք ձեռք էի բերել անքնության հետևանքով։ Հիմա անքուն գիշերները անցյալում են։ Միակ վատ կողմն այն է, որ եղանակներից կախված ամիսներով հնարավոր չի լինում մուխամոր գտնել։ Քանի դեռ կա, օգտագործեք ձեր շանսը։ Ազատվեք անքուն գիշերներից։